Çok para var bir amına sürp yer ortu içinde. Hayra bak tin diyor. Sürp bakayım amına. Aş mi kan yara gidek ve sürp yekereçin donu ve sürp Grigor Nusavorçi donu var. Dursa yekel xor virapiç yev Kristosi Luisa տարածել է ամբողջ Հայաստանով։ Մեկ այն ժամանակ Հայաստանը ահագին մեծ էր, լավ մեծ էր, այս մեր երկրից մի 10-15 անգամ ավելի մեծ չափերով, եւ Սուր Գրիգոր Լուսավորիչը տարածեց այդ լույսը, հետո տարածեց մեր հարևան ժողովուրդներին, աղվաններին, որ այսօրվա Ադրբեջանի տերիտորիան է, Հյուսիսային Կովկասին, ալաններին, որոնք ոսետիններն են այսօրվա, վրացիներին եւ այլն։ Մի խոսքով, այդ լույսը մեծ էր, Քրիստոսի լույսը, որ Գրիգոր Սուրբ Լուսավորիչը կրում էր իր մեջ եւ տարածեց Հայաստանի մեջ։ Այսօր մենք պետք է աղոթենք, որ մեր հայրը Գրիգոր Լուսավորիչը այս բարեխոսի մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ այս հետամսական խավարը ծրվի մեր ազգից եւ իրոք Քրիստոսի լույսը նորից տարածվի մեր մեջ։ Ամեն։ Կարդում եմ մի եպիսկոպոսի վկայություն։ Ինքը ասում էր, որ տանը նստած էի երեխա ժամանակ, մայրս բավականին բարեպաշտ կին էր, միշտ եկեղեցի էր հաճախում, իրանք էլ այդպես ունևոր մարդիկ են եղել, ասում աղքատները միշտ մեր տանն էին, կերակրում էր, փող էր տալիս եւ այլն, այդպես քրիստոնեական կենցաղավարությամբ ապրող մարդիկ են եղել։ Եվ այս եպիսկոպոսը պատմում է, որ մի անգամ ասում միկին եկավ եւ մայրս փող տվեց, հաց տվեց, որ տանեմ ես կնոջը տամ, ողորմություն էր խնդրում, էլի աղքատ կին էր։ Եվ ասում այս կինը ասեց, Վալիկ ջան, ուզում ես քեզ մի հատ լավ բան սովորացնեմ, որ սաղ կյանքդ քեզ պետք կգա, սովորացնեմ նոր այդ փողը տուր եւ հացը տուր։ Ասում ասի, ասա տատի ջան, սովորացու։ Ասես նայ, եկուց մեծանալու ես, ծնողներից սիրում ես, ասես հա շատ եմ սիրում, ասես մամատ, պապատ պետք է մահանան, դու մնալու ես մենակ, բայց դու կարող ես դիրամորը խնդրել, որպես քեզ մամա, ոնց որ մամայիդ ես սիրում, ոնց որ իրան խնդրում ես եւ քեզ նվերներ ա տալիս, քեզ այսպես ուղղորդում ա, դաստիարակում ա եւ այլն, դիրամայրը կարա քեզ այսպես օգնի և երկնային սրբերին խնդրես, որոնք քեզ հետագայում կօգնեն եւ կուղորդեն։ Եվ ասում ես մեծացա իրոք, մամաս մահացավ, պապաս մահացավ եւ այլն, բայց ես խորհրդես աղքատ կնոջ միշտ իմ մեջ էր եւ միշտ իր ամորը խնդրում եմ, որպեսզի ինձ օգնական լինի, բարեխոս լինի եւ մնացած սրբերին։ Հիմա ուրեմն մենք կարող ենք այս սրբերի խնդրենք, իր ամորը խնդրենք, մասնավորապես Սուրբ Գրիգոր Լուսավորչին խնդրենք, որպեսի բարեխոս լինի, որպեսի այս հեթանոսական խավարը մեր երկրից եւ մեր սրտերից գնա։ Այսօր խոսելու ենք հեթանոսության մասին, քրիստոնեության մասին։ Նախ եւ առաջ կարդանք Մաթեոսի ավետարանի 11-րդ գլխից 28-ից 30 տները, որտեղ Տեր Հիսուսը կոչ է անում իրեն հավատացող բոլոր մարդկանց, թող փառավորվի հայրովորդին Սուրբ Հոգին, ամեն։ Հիսուսն ասում է, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն կտամ։ Իմ լուծը ձեր վրա վերցրեք և ինձանից սովորեցեք, որ հեզեմ ու սրտով խոնար և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է և իմ բեռը թեթև։ Այսօր ես աշխարհի աղմուկի մեջ, այս խառնաշփոթի մեջ եւ մեր երկրի այս պատերազմական հետպատերազմական իրավիճակի մեջ մարդիկ հանգստություն են փնտրում, խաղաղություն են փնտրում եւ տարբեր տեղեր են փնտրում այս խաղաղությունը եւ հանգստությունը։ Մենք նույնպես որպես քրիստոնյաներ տարբեր տեսակի բաներ ենք խնդրում եւ մտածում ենք, որ այ օրինակ եթե իմ կամքը լինի եվ այս մարդը լինի երկրի ղեկավար, ես խաղաղություն, երկիրը հանդարտություն կգտնենք, կգտնի։ Այն մյուս մարդն էլ այսպես մտածում եւ այնպես է պատահում, որ մենք քրիստոնյա ենք, գիտենք, որ Աստծո ձեռքն է ամեն բան, բայց կարծես այս բանը մի տեսակ ստեղից մեր կյանք չի ընկնում եւ մենք
սկսում ենք հույս դնել այս կամ այն մարդու վրա։ Եվ խաղաղությունը, որ Աստված տալիս է, նախ մինչև այդ խաղաղությունը Քրիստոսը կոչ անում էս ինչ բեռներ որ ունենք, ինչ դժվարություններ որ ունենք, ինչ խնդիրներ որ ունենք, բերենք եւ թողենք, թողենք իր ամոթ եւ իր բեռը վերցնենք։ Այսօր կխոսանք այս բեռ երկու շատ կարևոր բեռի մասին։ Մի բեռը մերն է, որ ճնշում է մեզ եւ դժբախտացնում է այս կյանքում, իսկ մյուս բեռը, որ առաջարկում է Քրիստոսը, զորացնում է մեզ եւ երջանկացնում է այս կյանքում եւ հավիտյաններին։ Այս երկու բեռի անունը մի անուն է, կոչվում է կանք։ Այն ծանր բեռը, որը մեզ չարչարում, դժբախտացնում, դա մեր կանքն է, մեր մեղավոր մարդկանց կանքը, որ մենք մեր կանքով ենք ուզում ամեն ինչ լինի եւ դժբախտացնում է կյանքը մեր, դժվարացնում է մեր կյանքը։ Հիսուսը առաջարկում է այս բեռը թողել։ Սա բեռ է մեզ համար, որովհետև մեր կյանքը գալիս է մեր դաստիարակությունից, մեր կրթությունից, մեր մտային կարողություններից, մեր մեղավոր էությունից։ Այս ամեն ինչը գումարվում է իրար, ճիշտ ու սխալի մեր հասկացողությունից, եւ այսպես դառնում է մի հատ կանք։ Հիսուս ասում է՝ «Թող, այդի թող եւ իմ բեռը վերցրու իր կամքը»։ Այս կամքը քաղցր է, այս լուծը շատ քաղցր է, եւ ասում է՝ «Խաղաղություն կգտնեք»։ Հանգստություն կտամ ձեզ։ Երկրորդ բանը, որ Հիսուսը ասում է՝ «Ասում է՝ սովորեցեք ինձնից, որ հեզեմ եւ սրտով խոնար»։ Ժամանակները փոխվում են, դարերը անցնում են։ Մի ժամանակ մարդիկ ոտքով էին քայլում, հիմա ինքնաթիռներով են թռնում։ Մի ժամանակ մարդիկ ավետարաններ չունեին, աստվածաշունչ չունեին, գնում էին եկեղեցի, այնտեղ էին լսում։ Մի ժամանակ մարդիկ գրել կարդալ չգիտեին, հիմա գիտեն։ Մի ժամանակ մարդիկ հեռախոս չունեին, այսօր անթել հեռախոս ունեն, խոսում են իրար հետ։ Այսինքն ժամանակները, կյանքը փոխվել է, մարդկությունը փոխվել է, բայց ինչ ունի Հիսուսը ասելու մեզ։ Իր խոսքը հավիտյան է, գիտեք ինչ է հավիտյան, որտեղ մարդկությունը փոխվում է, տեխնիկան փոխվում է, ամեն բան փոխվում է, բայց մարդը մնում է նույնը, եւ մարդը Քրիստոսի կարիքն ունի, Քրիստոսից սովորելու կարիք ունի, հեզության եւ խոնարհության կարիք ունի։ Մանավանդ մեզ քրիստոնյաներիս այս կոչը ուղված, որ մենք լինենք հեզ եւ սրտով խոնար։ Ես, որ ազատ ժամանակ շատ եմ ունենում, շատ սիրում եմ ընթերցել, եւ շատ տարբեր գրքեր եմ ընթերցում, քրիստոնեական գրքեր շատ եմ ընթերցում։ Հենց հիմա մի գիրք եմ կարդում, որը երևի արդեն մի 6-7-րդ այդ թեմայով գիրքն է, եկեղեցու պատմությունը, ոնց է հիմնադրվել, ոնց է առաջացել եւ այլն։ Եվ այս եկեղեցու պատմության մեջ շատ ցավալի դրվագներ կան, շատ ամոթալի դրվագներ կան, նույնիսկ ես կասեի։ Մի դրվագ պատմեմ, որ հենց մեզ է վերաբերվում։ Օրինակ, երբ որ Պարսկաստանը ստիպում էր հայերին ուրանալ քրիստոնեությունը եւ ընդունել զրադաշտությունը, գիտեք, հայերը որոշեցին ապստամբեն եւ իրենց հավատի համար իրենց կյանքը դնեն, պատերազմեն։ Պարսկաստանը, գիտեք, ինչ Պարսկաստան էր, Սիմիկվա Պարսկաստանը չի, հսկա կայսրություն էր այն ժամանակ, հսկա, բախվում էին բոլորը, Հնդկաստանից մինչև Հունաստան ամբողջ Իրան էր պատկանում, շատ մեծ, Սիրիայով, բանով, ինչ գիտեք, դեռ չէ։ Այսպես, եւ քանի որ հսկա պետություն էր եւ հնարավոր չէր ուրեմն ռազմական հաղթանակ տանել, մեր հայրերը դիմում են քրիստոնյա կողքի, քրիստոնյա կայսրությանը, հռոմի կայսրությանը, այն ժամանակ արդեն բյուզանդական կայսրությանը, որը պակաս հզոր չէր։ Եվ ի՞նչ է կատարվում, գիտեք, հռոմի կայսրը Վարդանի նամակը ստանալուց հետո նամակ է գրում պարսիկ թագավորին, եթե չեմ սխալվում, Հասկերտ երկրորդ էր, չէ՞, նամակ է գրում, ասում է, գիտես ինչ, ես հայերը ուզում են ապստամբեն, նա ինչ ես անում վերջում,
Եվ մեր կողքի սիրելի քրիստոնյա մեր եղբայրները դավաճանում են իրենց քրիստոնյա եղբայրներին։ Եվ այսպեսի պատմություններով լեցուն է այս պատմությունը, կարծում եմ սիրտս կտոր-կտոր է լինում, ճիշտ ասած, այս բաժանումներից, այս ատելությունից եւ այլն։ Պողոս առաքյալը իր թղթերից մեկում ասում է, Քրիստոսի սերը Սուրբ Հոգու միջոցով սփռվում է մեր սրտերի մեջ, տարածվում է մեր սրտերի մեջ։ Հայրերից մեկը, Սուրբ Հայրերից մեկը, եթե հիշողությունս չի դավաճանում, Ագոստինոս Երանելին մի մարդ, որ մոտենում է իրան, ասում է, ինչ անեմ, որպես քրիստոնյա ոնց ապրեմ, ինքը մի հատ այսպես հետաքրքիր խորհուրդ է տալիս, ասում է, գնա Աստծուն սիրի եւ ինչ ուզում ես արա, Աստծուն սիրի եւ ինչ ուզում ես արա, որովհետեւ քրիստոնեության էությունը սերն է, Աստծուն սիրելը եւ Աստծո սիրով շարժվելը։ Մի օր մեր քույրերից մեկը հետաքրքիր բան ասեց, նորադարձ քույրեր, այդքան էլ տենց շատ չէր խորացել քրիստոնեության մեջ, բայց հետաքրքիր այսպես բան էր ընկալել, ճշգրիտ բան էր ընկալել, ասես Վարդան եղբայր, մենք ինչ ենք մեղ գործում, Աստծուն երևի չենք սիրում դրա համար, չէ՞, ասի այո, որ մենք Աստծուն սիրենք, կուզենանք Աստծո ասածները անել, Աստծո պատվիրանները կուզենանք պահել, չենք սիրում, դրա համար էլ չենք պահում, մենք ավելի շատ մեզ ենք սիրում, մեր կամքն ենք սիրում, քանս թե Աստծո կամքը։ Չէ՞ որ հայրենի մեջ ամեն անգամ ասում ենք Տեր թող քո կամքը լինի, բայց մեր մտքում ասում ենք ոչ թող իմ կամքը լինի։ Եվ Աստված նայում է մեր մտքին, նայում է մեր սրտին, ոչ թե մեր խոսքերին։ Եվ չենք օրտնում։ Ահա այսպես այս պատմություններից հիմա վերադառնանք մեր իրականություն։ Ինչ ենք մենք աղոթում։ Ես նայում եմ համացանցում մեր քույրերի եղբայրների դրած նյութերին եւ ելի սիրտս ցավում է։ Մենք կարծում ենք չենք հավատում, որ Աստված ամեն բան իր ձեռքերի մեջ է պահում։ Եվ մենք առաջարկում ենք բաներ, աղոթենք Գևորգյան Գևորգի համար, հատուկ անուններ չեմ տալի, որ սանք քաղաքական գործիչներ պատկերացնենք։ Ասում է, աղոթենք, որ Գևորգյան Գևորգը դառնա։ Բան, այն մեկն ասում է, չէ, աղոթենք թող Վարդանյան Վարդանը դառնա։ Այն մեկն է, մեկը չի ասում, այն մարդ, աղոթենք թող Աստծո ուզածը դառնա, կարող է Աստված Գեղամյան Գեղամին է որոշել։ Նույն բանն է կատարվում, ոնց որ բանը Իսրայելը ասում էր, նայում էր իր աջ ու ձախ կողմը, բան ասում էր, մեզ պետք է մի հատ թագավոր։ Սամուել Մարկային ասում էր, այ մարդ, ես ինչ եք ասում, չէ, մեզ թագավոր դու, ասում էր, լավ բան չեք ասում, մեղք եք գործում, չէ, որ չէ, մեզ թագավոր ապետ։ Գնաց Աստուն աղոթք արեց, Աստված ասում է, իրանց սրտի ուզածը տուր իրանց, իրանք քեզ չեն մերժում, ինձ են մերժում, ինձ։ Իսրայելը Աստծո ժողովուրդը մերժում էր Աստծուն, ինչի համար էր մերժում, գիտեք, որ իր շրջապատի հեթանոսական ազգերի նման մի հատ լավ թագավոր ունենա, զորավոր թագավոր ունենա, հզոր եւ այս երկրի վրա կողքիններին ճնշած պահելով ապրի, այսինքն իրանց ամբողջ ուշքու միտքը երկրավոր էր, մարմնավոր էր, այս ժամանակավոր էր։ Միջդար Աստված իրաց նախապատրաստում էր հավիտենական թակավորության, որի թակավորը Տեր Աստվածը ինքը պետք է լիներ, բայց մերժեցին, Սամուելին ուզեցին, նույնիսկ որ երբ որ Սամուելը բացատրեց, թե թակավորը ինչ է անելու իրանց երեխեքին, բան ոչինչ, Աստվածաշնչում գրած է, չէ, դու մեր ուզած նրա, մեր չեն է տեսորվա հայրենով, ոչինչն է, էլի ասում է, ձեր երեխեքին կբռնի, կտանի ձեր էշերը, ձեր ձիերը կվեկալի ձեր վրա, հարկեր կդնի, բան, ասում են, ոչինչ, դու մեր ուզած արա, մենակ թե մեր ուզածը լինի։ Եվ այսպես, գիտեք, այս թագավորները, մեկ երկու այսպես թագավոր եղան, մնացածը հիմնականում ուրանում էին եւ հեթանոսական այս բաներն էին բերում, տարածում այդ Աստծո ժողովրդի մեջ, եւ Աստծո ժողովրդը կամաց-կամաց դառնում էր հեթանոս, կամաց-կամաց դառնում էր հեթանոսական սովորությունները ուրեցում։ Եվ այսօր նույն բանն է, գիտեք, մենք էլ ինչ-որ թագավորներ ենք ուզում, այս երկրի վրա ինչ-որ բաներ ենք ուզում, Աստծո կամքը չհարցնելով։ Եվ եկեղեցին, որ դարերով պայքարել է հեթանոսության դեմ, հեթանոսական սովորությունների դեմ, հիմա մենք որպես քրիստոնյաներ ասենք աչքի ուլունք չենք կախում, չնայած ոմանք կախում են, բայց չիմանալով, ամեն դեպքում որ ասում ենք, որպես քրիստոնյաներ լսում ենք, կոֆեի բաժակ չենք նայում, եսիմ թուխտուգիր չենք անում եւ այլն եւ այլն, այս արտաքինս կախարդական բաները չենք պահում, բայց մտածելակերպը, շատերիս մեջ մտածելակերպը մնացել է հեթանոսական։
Մենք հեթանոսական էս բաները չենք անում, բայց մեր մտածելակերպը հեթանոսական է։ Իսկ էս հեթանոսական մտածելակերպն ի՞նչ է։ Ի՞նչ է հեթանոսությունը։ Հեթանոսները կուրքեր էին պաշտում։ Մենք շատ կուրքեր ունենք, չէ՞, մեր մտքում։ Հիմա ամենամեծ կուրքը իհարկե մամոնան է, հողը, հարստությունը։ Եվ մարդիկ, գիտեք ինչի, որտեղ էս երկրի վրա, եկեք ճիշտը խոսենք։ Ամենա, այսպես, ոնց ասեմ, 95-98% խնդիրները փողով լուծվում են։ Տուն ա պետք մարդուն։ Տուն տուն ունենալու համար, այսինքն փող ա պետք, որ գնա իրա տունը առնի, մեքենա ա պետք, փող ա պետք, որ մեքենա առնի։ Շոր խնդիր կա, երեխեքին կոշիկ ա պետք, ուսում ա պետք, փող ա պետք էտ ամեն ինչը։ Այսինքն փողը, քանի որ շատ կարևոր մի հատ բան ա դառնում, մարդը քրիստոնյան դառնում ա այս աշխարհի մարդկանց նման, ինքն մտածում ա, որ բանը փող լինի, և երբ որ տեսնում ա, որ խնդրում ա Աստծուց, և Աստված ինչ-որ բաներ խնդրում ա, և Աստված հանկարծ չի տալի կամ ուշացնում ա, մարդը սկսում ա բան անել, կարճ ճանապարհներ փնտրել։ Աշխարհիկ մարդիկ ինչ են անում, խաբերությունով, բան անելով, կախարդություններ անելով և այլն, այսպես բան են անում, այսպես ասած հաջողության են հասնում։ Եվ շատ քրիստոնյաներ նայելով այս բանին, ասում են, այ մարդ, ես ո՞նց ա, որ ես այս ուզում եմ չեմ ստանում, այն մի բան ուզում չեմ ստանում, ես ինչը խնդրում եմ չեմ ստանում, ո՞նց ա, որ նայում ես աշխարհին, կարծես թե բան ա։ Եվ ինչ են, սկսում են քարոզել մեր սրտի ուզած բաները, ասում են, Աստուծ ուզի, Աստված կտա, և սկսում են կախարդական, հեթանոսական բաներ քարոզել։ Հա, իմիջալց հեթանոսները, որ ուզում էին և չէին ստանում, գիտես ինչ էին անում, իրանց այդ կուրքերին սկսում էին ծեծել, խփել, որտեվ իրանք այդ կուրքերին, որ խնդրում էին, ուզում էին իրանց ուզածը լինի։ Եվ կախարդությունն ի՞նչ ա, կախարդությունը ինչ-որ ուժերի հետ կապնվել, բնության ուժերի, դիվային ուժերի, չգիտեմ ինչ հրեշտակների, սրանց հետ կապնվել ինչի համար, բայց որ քո ուզածը ստանաս, այս երկրի վրա քո դու հաջողություն ունենաս, կարճ ասած, էլի։ Այս մտածելակերպը հեթանոսական ա։ Հիմա, և սա կապ չունի մարդը ինչ եկեղեցու ա պատկանում, առաքելական եկեղեցու ա պատկանում, ոչ առաքելական, կաթոլիկ, բողոքական, թե նույնիսկ աղանդավոր ա բան, սա բանից կախված չէ, այս մտածելակերպը կախված ա մարդուց, մարդու ներքին էությունից, այս հեթանոսական մտածելակերպը։ Այսինքն մարդը գալիս ա Աստծո մոտ, ոչ թե Աստծո լուծը իրա վրա վերցնելու, ոչ թե Աստծո կամքը կատարելու համար, այլ ոնց որ բաներ ես փորձել, չի ստացում, մի հատ էլ Աստծուն օգտագործենք, որ մեր կամքը կատարվի։ Այսինքն մտածելակերպը միգուցե ճշմարիտ Աստծուն են պաշտում։ Օրինակ մարդը, որ գնում ա մոմ ավառում եկեղեցում, ճիշտ ա անում, թե չէ։ Ճիշտ ա անում, եթե ճիշտ ձևով ավառում, եթե սխալ ձևով ավառում, սխալ ա անում։ Այսինքն եթե մտածում ա իրեք մոմ վառի, Աստված իրա խնդրանքը չի կատարի, բայց 10 վառի կկատարի, սա հեթանոսական մտածելակերպ է։ Բա ինչ ենք մենք մոմ վառում, որովհետև մոմը հին եկեղեցին այն ժամանակ լույս չեղը, մոմ են վառել, գիրք են կարտացել, աղովք են արել, հետո մոմը խորհրդանշում ա Քրիստոսի լույսը, ոնց որ մոմը լույս ա տալի, մենք էլ տենց մոմ պտի լինենք, էլի, մենք պիտի սպառվենք, մեր կյանքերը տառապանքով, բանով պիտի մենք կչանանք, Քրիստոսի լույսը տարածվի, նու այսպես խորհրդանիշը։ Բայց եթե իմ հույսը դրել եմ, որ մոմ կվառեմ, այսինքն սա, այսինքն մարդը մոմ ա վառում, բայց Աստված նայում ա իրա սրտին, տեսել եք, չէ՞, սենց փաթաթում են 20-30 մոմբա սաղ գերդաստանի համար աղոտք արել, դե մի Աստված նայում ա, որ չգիտի ոչինչ, տենց էլ ա ընտրում, մա երեխա են էլի հոգևոր իմաստով, Աստված բարի ա, նայում ա, բայց մենք որպես քրիստոնյաներ, բայց ես մտածելակերպը հեթանոսական ա, մենք պիտի ազատվենք սրանից, մենք փաստորեն մտնում ենք եկեղեցի կախարդություն ենք անում մեր մտքով, Աստծուն այն մարդիկ դևերի բանի հետ են կապնվում, մենք կապնվում ենք Աստծուն, որ մեր ուզածը լինի, հիմա ինչ Աստված մեր ուզածը չի անում, իհարկե անում ա, բայց գիտեք ոնց անում, ինքը սեր ա, չէ, ինքը սիրուց դրդված ա անում, այսինքն եթե մեզ օգուտ ա, տալիս ա մեր խնդրանքը, եթե օգուտ չի տալիս, և այդ օգուտը գիտեք ինչ օգուտ ա, հավիտենական հաշվարկով, այսինքն եթե Աստված մի բան պիտի տա, որից հետո ես պիտի գնամ դժող, չի տալու, ինչքան ուզում ես խնդրի։ Իսկ եթե տենում ա, որ դա քեզ օգուտ ա, դրանից առավել էլ կտա, որտեղ Աստված նայում ա մեր հավիտենական կյանքին, այս ունեցվածքը ինձ օգուտ ա հավիտենական իմաստով, թե վնաս ա հավիտենական իմաստով։ Հոբի գիրքը, որ կարդանք, կտեսնենք, ուրեմն, Հոբը աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկն էր, և
Աստծո խոսքն էլ ասում է, որ ամենաարդար, ամենա, այսպես, ազնիվ մարդկանցից մեկներ աստվածապաշտ եւ այլն։ Բայց տեսնում ենք, որ Հոբիթ դժբախտություն է պատահում, եւ Սատանան, ինչպես բոլոր մարդկանց, երեք մեծ փորձություն է ենթարկում Հոբիթին։ Նախ եւ առաջ ենթարկվում է ունեցվածքի կորուստով, այսինքն ունեցվածքի սիրով, փողասիրությամբ ամեն ինչ կորցնում է։ Նույնիսկ իր երեխաներին, իր զավակներին, որոնց պետք է ժառանգել եւ այլն։ Երկրորդ մեծ փորձությունը սա է, որ բանը, փափկասիրությունը, հիվանդություններով, այսպես վերքերով լեցված բանը անում Հոբը, տարապում է։ Իսկ երրորդ փորձությունը, որ ամենասարսափելին էր, սա փառասիրությունն է, որ Հոբին ով տենում էր, խոնարհվում էր, ոտքեր կանգնում եւ այլն, հիմա բոլոր բարեկամները այս փախնում են, կինը խորհուրդ է տալիս անիծիր Աստծուն եւ մեռի, գիտեք ինչ է այս խորհուրդը տալի։ Հեթանոսական մտածելակերպ, Աստված պետք է, քանի քեզ լավ է նայում։ Բայց Հոբը հեթանոսապես չէր մտածում, ասում էր, ես ինչ ես խոսում։ Աստուծը, Աստված է տվել, Աստված է վերցրել, ինքը մտածում էր ճիշտ հավատացյալի ձևով։ Քրիստոնեական մտածել, ճիշտ այն ժամանակ քրիստոնեություն չկար, բայց իր մտածելակերպ Աստծո հոգին նույնն է, հին ուխտում, նոր ուխտում, հավիտյաններում, ինքը մտածում էր Աստվածային ձևով, Աստված տվեց, Աստված տարավ փառք Աստծո։ Այսինքն ինքը աղքատ լիներ, հարուստ լիներ, ինքը Աստծուն պաշտում էր Աստծո համար, ոչ թե ինչ Աստված կտա, ինչ չտա։ Հենց մի հատ պատմություն էր պատմում հետաքրքիր, ասում էր մի ընտանիքի հայր բան էր գերում, միշտ որ գալիս էր, լիքը այսպես բանով էր գալիս տուն, ինչա կոչում։ Մենք կամաց եք ասում չեմ, վերշերով, վերջով, հիմա չգիտեմ ոնց, հա, իրերով, վերներով, հա։ Մի օր էլ ասում է, ձեռները դատարկ է մտնում, մեկ էլ երեխեքը նայում են, ասում, վայ պապ, մի աշկը չկա, ու անդամ ձեռներին են նայել, այսինքն այդ, էսի դե պարզ է, առակ է, այսպես պատմություն է, բայց շատ հաճախ մենք էլ, գիտեք, չենք ուզում Աստծուն ճանաչենք, ուզում ենք ճանաչենք ինչ Աստված կտա մեզ, մենակ էս ենք բանալու, բայց Աստված հայրը, Աստված ուզում է, որ մենք աղոթք անենք, Աստված ուզում է, որ մենք հանդիպում ունենանք այս աղոթքի ժամանակ, ոչ թե անդադ մոտենանք եւ ինչ-որ բաներ խնդրենք։ Այդ ժամանակն է, որ մենք մեր հեթանոսական այս մտածելակերպից ազատագրվենք։ Եկեղեցիներ կա պատմում, մի քիչ ծիծաղալու է, բայց մյուս կողմից էլ լացելու է։ Ասում է, ինչ ես ուզում, ես մեքենան դուրս գայս, հա, գնա այս մեքենայի կողքը ֆռա, աղոթքարա, Աստված կտա քեզ։ Այդ ցավտայում ավետարան որտեղ է դες բան կարդացել։ Ասում է, ուրեշի ունեցվածքին մի ցանկացի, եսի կարդացել ենք, բայց որ գնաս մեկի կողքը ֆռաս, հետո Աստված այդ մարդու ձեռս խլելու է տա քեզ, ես ինչ Աստված է։ Եվ Սատանան, գիտեք, Աստծուն մեզ խաբելով, Աստծուն դիվային հատկություններ է վերագրում։ Հետո որ մենք այս մեր կարծիքով ճշմարիտ ասում, բայց իրականում այս դիվային հատկություններով Աստծուն ենք սկսում պաշտել, հետո որ չի տալիս մեր այդ հորինված Աստվածը մեր ուզածները, նեղանում գնում ենք, շատերը թողում գնում են, չէ՞ Աստծուն, ասում են խնդրեցինք, չտվեց, չեն հավատում, որ Աստված բարի է, չեն հավատում, որ Աստված սեր է, իրանք հավատացել են տարօրինակ Աստծուն, Սատանայի խաբած, Սատանայի ներկայացված Աստծո կերպարը իրանց գլխի մեջ կամ մեր գլխի մեջ, վերջը։ Եվ ես հեթանոսությունը սկսեց Եդեմի պարտեզից, երբ որ Սատանան առաջարկեց մեկ ուրիշ ճանապարհ, Աստված ստեղծել էր Ադամին եւ Հավային իր նմանությունով եւ պատկերով, եւ ավելի պետք է փառավորեր իրանց, երբ որ ժամանակը գար, Աստված գիտեր ժամանակը, Աստված գիտեր օրերը, ժամերը, երբ պետք է ուտեին այդ պտուղից, այդ ծառից եւ այլն, ինչ պիտի անեին, ինչքան պիտի տևեր իրանց այս պահքի շրջանը, այսպես ասած, այդ Եդեմի դրախտում։ Ինչ արեց Սատանան, կարճ, արագ ճանապարհ առաջարկեց, ասեց, էսի կերեք Աստվածների նման կրնեք, մարդու կամքով Աստված դառնալու, մարդու ճանապարհով եւ այլն։ Եվ ինչ եղավ, գիտենք ինչ եղավ, այս նույն բանն է, այս կախարդական, այս մոգական բանը սա է, ինչ որ բան արա ուրիշ ճանապարհով, հասի քո ուզած տեղին, եթե Աստված նույնիսկ դեմ է, դու ինչ որ բաների մեջ մտի եւ հասի քո ուզածներին, սա մոգական, կախարդական ճանապարհն է։ Եվ մենք շատ հաճախ այս ճանապարհով ենք քայլում, ցավոք սրտի։ Հիմա Աստված սեր է, եւ Աստված, այս Օգոստինոս հայրը ասում է, Աստծուն սիրի, գնա ինչ ուզում ես արա, այսինքն Աստծո սերը քո մեջից քեզ կուշի ինչ անես։ Սատանն էլ գիտեք ինչ անում,
Սիրո հակառակը ատելությունն է, չէ՞։ Սատանները, այսպես ասած, ասում ամեզ, ուզում ա, որ մենք ատենք, հետո գնանք ինչ ուզում ենք անենք, որտեվ մեր ատելությունից արդեն բխելու մեր գործողությունները։ Որ Աստված ուզում ա, որ մենք Սուրբ Հոգին ունենք եւ Սուրբ Հոգու սիրո միջոցով գործենք քրիստոնեական կյանքը, Սատանին ուզում ա, որ ատենք, եւ կապ չունի, գիտես ում ես ատում, կարեւորը որ ատես։ Չեք տեսա ոնց են բաժանվում մարդիկ իրար մեջ։ Ազգերը ազգերի դեմ, այս ատելությունը, թշնամությունը, ֆուտբոլային ակումբների սիրահարները իրար մեջ։ Լսել եք Մեսսի, Ռոնալդու, Բարսելոնա, Ռիալ, կռվում են իրար հետ, հայ են, կռվում են իրար հետ, Մեսսիու բանի համար, հա, Մեսսին ընդ ամսական 100 միլիոն եվրոյ ստանում, Ռոնալդուն էլ ասենք 200 միլիոն, ես ու Վարդանը, որ հազիվ հացի փող ենք աշխատում, կռվում ենք, Մեսսին է լավը, թե կարևոր չի Մեսսի, Ռոնալդու, Ռեալ, Բարսելոնա, եսի մի կարևորը կռվենք, հիմա այս ոնց որ ասում է Գևորգյան Գևորգ, թե Պողոսյան Պողոս, հա, կարևորը որ իրար ատենք, բաժանվենք, մնացածը Սատանայի գործն է, արդեն ամեն ինչ կանի, եւ մենք քրիստոնյաներով այսօր տեսնում եմ էսի, կարդում եմ Facebook-ում, ատում են իրար, մեկը ես իմ ու անունն ա գրել, տակը կոմ բաներ են գրում, այն մյուսը նրան ա պատասխանում, այն մյուսը մեզ, մեկը ասենք ես իմ ինչ ա դնում, նա գրում ա, այդ խաչը խեք կախե, խաչը սկսում են պայքարել իրար դեմ բանը, նայում եմ ես եկեղեցու պատմությունը, մեկ-մեկ ես էլ եմ ասում, գրեմ, հետո ասում այմ արդեն եմ մտնում ես բաների մեջ, ինչ իմաստ ունի, մեկը ես մի բան եմ գրելու, այն մարդ ասի չէ, գրել է, ես բանը Աստվածաշնչյան դպրոց եմ ավարտել, սխալ ա խաչը, դե սխալ ա, մանա դես ձեր դպրոցին, հիմա ինչ գրեմ ես այդտեղ, հա, ես էլ չեմ ավարտել, բայց գիտեմ, որ խաչը ճիշտ ա, ինչ բացատրես հիմա այդ մարդում, բայց կարևորը սա չի, գիտեք, կարևորը այդ կռվելն ա, բան չեն ուզում իրար լսեն, ատելությունը, այսօր ատելությունն ա շարժում մեզ քրիստոնյաներիս, եւ այդ պատմությունը, որ պատմեցի, տենց ասցի, բազում պատմություններ կան, եւ այսօր մեր մեջ չկա այդ պատմությունը, ատում ենք իրար, ատում, գիտեք ինչի, որտեղ Հիսուսն ասել է, որ իրար սիրեք, աշխարհը կիմանա, որ իմ որդիներն եք, Հիսուսն ասել է, որ միաբան լինեք, ավետարանը կտարածվի, դե մենք համ ատում ենք իրար, համ էլ բաժանվում ենք, որ հանգարց ավետարանը չտարածվի, հանգարց մարդիկ չիմանա, եւ այս պատմությունը բերես նրան, որ շատ ժողովուրդներ, որոնք քրիստոնյաներ էին անվանվում, լուրջ քրիստոնեական երկրներ էին, այս ատելությունը, այս բաժանումը, այս բաները բերես նրան, որ այս հեթանոսական մտածելակերպը բերես նրան, որ մարդիկ դուս եկան Ֆրանսիաներում բաներում հեղափոխություններ արեցին, հետո Ռուսաստանում բանում հեղափոխություններ արեցին, եւ հեղափոխությունից հետո ի՞նչ էր, ի՞նչ էր կատարվում, առաջերթին քահանաներն էին բռնում մորթում, ուղղակի եթե պատմությունը չգիտեք, ֆրանսիացի գյուղացիները գյուղերը ապստամբություն են արեցել մեր քահանաներին հետ բերեք, ու որ չեն հասցրել սպանեն, հետ են տվել իրանց, որտեվ տեսնեն ժողովրդը բուն տանում, բայց մեր ռուսական այս կայսրության մեջ, հայերս էլ մեր հայերն էլ մեջը, ոչ միայն սպանեցինք, ոչնչացրեցինք, մեր ձեռքով եկեղեցիները քանդեցինք, ինչի քանդեցինք, բա ուր էին այդ քրիստոնյաները, որ ամեն տիրակի գնում էին պատարակ, ոնց եղավ, որ մեր ձեռքով մենք մեր եկեղեցիները քանդեցինք, ես Մարաշում եմ ապրում, մեր աստվածածի եկեղեցին քանդած էր, ես սովետը որ քանդվավ, նոր սարքեցին, այն էլ մի քիչ ուրիշտ է, որտեղ այդ դրատեղը մանկապարտեզ էր սարկած, բա ոնց ա, որ մարաշեցիք, նորքեցիք, որ գնացեն միշտ աստվածամոր տոնին գնացել են, վերափոխման տոնին գնացել են, այդ եկեղեցին փառք են տվել աստծուն եւ այլն, հանկարծ վերկացան քանդեցին, այդ ոնց եղավ, որտեղ քրիստոնեական շորեր հակած հեթանոսներ են եղել, գնացել են աղոթք են արել, որ ինչ-որ բան ստանան, չեն ստացել, ոլշևիկն եկի ասել, ախպեր եկեք քանդենք, քեզ փող կտանք, քեզ էս կտանք, այն կտանք, հա դե որ կտաս, սյո, Աստված պետք չի մեզ, ուրեմն, եւ երկրորդ բանը էսա, որ քրիստոնեական սխալ քարոզներ են լսել, շատ գրքեր եմ կարդում, 95%-ը ոնց որ գրված լինի հոբի ընկերների կողմից, ինչ էին խոսում հոբի ընկերները հոբին, հոբ ասում ախպեր, ես արդար եմ, ասում չէ, հնարավոր չի, մենք մտածում ենք, դու սենց կանես, Աստված սենց քեզ կորտնի, որ չի օրտնե, ուրեմն դու սենց ես արել, հիմա կարդում ես այդ գրքերը, ասում են սենց արա, նենց արա, մի քիչ պարզունակ ձևով ասեմ, ձեռները սենց պահի, օրը այսքան անգամ սենց կաղոթես, այս բառերը կասես, եւ այլն, աղոթելը ճիշտ բան է, ձեռները
վայելուշ կերպով աստծո առաջ գայնելը ճիշտ բան է, բայց ես իմ հույսը դնում եմ իմ բարերի քանակի, իմ կանգնելու վրա, սա արդեն մոգություն է, կախարդություն է։ Իմ հույսը աստծոս պետք է լինի։ Հրեաները կարդում են գիրք, կարդում են աղոտ, գիրքը պահում են և կարդում են, ասենք 1000 բառից աղոտ կա գրած։ Կարդում են 920-րդ բառը սխալ կարդաց։ Չի աշխատելու այդ աղոտքը, սկսում են նորից, բացում են սկզբից, նորից կարդում են։ Ես ինչ մոտեց, ուրեմն Աստված այդ տառերի մեջ է, Հիսուսը եկել էր դրանց ազատագրեր, կեղտոտ ձեռներով կերար, վայ, ասում այ ախպեր ջան, ձեր ներսը մաքրեք, դուրսը կմաքրվի, ոչինչ, ձեր ներսը մաքրեք, չէ, մեր ավանդությունները չես պահում։ Հիմա Հիսուսն ասում է, մեզ մի ուղի է առաջարկում, ասում է, ձեր ներսը մաքրեք, դուք փոխվեք անձնապես։ Սատանին ուրիշ ճանապարհ է տալի, չէ ասում է, եկեք այսինչ, մեր շուրջը փոխենք, հեթանոսական, կախարդական ճանապարհ է տալիս, այս երկիրը փոխենք, ավելի լավ կապրենք և այլն, և այդ նայում ենք Եվրոպային, նայում ենք բաներին է թեղափոխություններից բանից, հա լավ են ապրում, բայց քրիստոնեություն չի մնացել, Սատանին գիտի, Սատանին լավ գիտի, դրա վերջի ուր է տանում, մենք չգիտենք, մեկ էլ Աստված գիտի, որ մենք երկրորդ ճանապարհ ընտրենք, ոչ Քրիստոսի առաջարկած ճանապարհը, ոչ թե մենք անձապես փոխվենք, այլ մեր կողքերը փոխենք, Պուտինին բերելով մեզ թագավոր, թե Տրամպին, թե Տրամպն, ով է դրա, Բայդենին բերենք, բան, սա երկրորդ ճանապարհ է, բայց արագ, կարճ ճանապարհ է, իրոք կարճ ճանապարհ է, ինձ խանգարողին սպանեմ, կամ աղոթեմ թող մեռնի, որ իմ նեղություններից ես ազատագրվեմ, սա դիվային ճանապարհներ է ժողովուրդ, և մենք այսպեսի աղոթներ ենք արել, եկեք խոստովանենք, էլ, մենք չենք ուզեցի Աստծո կամքի մենք, չենք ուզեցի նեղություն կրենք, մեզ ասել են, կոնկրետ եղբայրակությունում չեն ասել, բայց մեզ ասելով նկատի ունեմ եկեղեցում, ասել են, ես աղոթները, ես հերթականության պարակը փրկվես, այսինքն ես հույսս դրել եմ ոչ թե աղոթ լսող Աստծո վրա, այլ հերթականության վրա, ասել են, ես մեքենայի շուրջը պտտվի կտաք ես, ես մեքենա, փաստորեն աղոթք եմ անում Աստծուն ոչ թե աղոթքի համար, ոչ թե Աստծո համար, այլ մեքենա եմ ուզում, փող չունեմ, ասում դե լավ Աստծուս ուզեմ, Աստված կտա էլի, այսինքն իմ աղոթքը մեքենային եմ անում, ոչ թե Աստծուն, Աստված տեսնում է, չես բաները, եւ ես հեթանոսական ես մոգական բաները, սենց եւ մարդիկ իրանց վրա բաներ են կրում, խաչը, մաչը կրում են, ոչ թե որպես Աստծո փրկության գործիք բան, այլ որպես մեկը ասենք որ բան ա կրում, ես մուսուլմանը կիսալուսին ա կրում, բան որպես հմայի թալիսման, բան մենք էլ խաչն ենք կրում որպես թալիսման, հուսով եմ որ որպես թալիսման չենք կրում, որպես Քրիստոս ենք կրում, հենա քույրը պաչում է, այո, մենք գիտենք որ խաչը որ համբուրում ենք Քրիստոսին ենք համբուրում, մեզ ասում են բան եք ոսկե եք պաշտում, եբա որ ես խաչը ոսկու չի փեդա, որ փեդենք պաշտում, հա, ես էլ արծաթը արծաթ են պաշտում, ախպեր, ես ես խաչի վրա եղող Քրիստոսին եմ պաշտում, ինչ կապ ունի, եղող նյութ չեմ պաշտում, մեկ արծաթա, մեկը ոսկի է, մեկը փայտա, մեկն էլ պղինձ, պղինձ ու փայտ ենք պաշտում, մենք պաշտում ենք Քրիստոսին, Քրիստոսի խաչին, հասկանալով, որ Քրիստոսին ենք պաշտում, ես ասանք պարզ բաներ են, մեր այրերը փոխանցել են մեզ, բայց Սատանան ասում է, չէ, մեծ խաչ ունեցի ես կան, ոսկուց, բան կլնի, լավ կլնի, Աստված քեզ կորտնի էլի, սկսում ենք այսպիսի բաներ անել, ցավալի բաներ են, բայց էսա, հոբի ընկերները, հոբին համոզում էին, որ Աստված մի բան գիտի, որ քեզ պատենց արի, դու հաստատ մեղավոր ես, դու հաստատ բան ես, և գիտեք ինչ, այն մարդիկ, որոնք ճանաչում են Աստծուն, տեսնում են, որ իրոք Աստված կա, և Աստված ինչ-որ պահանջներ ունի, Սատանան անմիջապես մտցնում է այս մոգական այս դաշտը, և հոբի ընկերները գրքեր են գրում, քարոզներ են անում, և հոբը ասում է, չէ, ես համաձայն չեմ, ես ուզում եմ իմ Աստծո հետ վիճաբանության մեջ մտնեմ, ես ուզում եմ ճանաչեմ Աստծուն, գիտեք ինչի, որտև հոբը հավատում էր, որ Աստված բարի, Աստված չի կարա սխալ բան անի, սրանց ընկերները, հոբինգերները չեն հավատում, հոբինգերները հավատում են Սատանայի ներկայացած Աստծուն, որ Աստված չար է, դաժան է, պատժելի է, վախից ասում ենք բանը, սկսում ենք Աստծուն արդարացնել այսպես ասած, մենք սկսում ենք Աստծուն արդարացնել, որտեղ վախենում ենք, որ հանկարծ չարդարացնենք, մեզ էլ կպատի, չեք լսել, գալի ասում են, մարդը գալիս է հարցով քրիստոնյային բան ասում, սկսում են հոխորտալ, մոխորտալ, սկսում են Աստծուն փրկել,
Աստված մեր փրկության, մեր օգնության, մեր պաշտպանության կարիքը չունի։ Դու ավետարանը խոս այդ մարդու հետ։ Բայց մենք հոբինգերների նման սկսում ենք հոբին գնդակոծել, քարակոծել եւ այլն։ Իսկ Աստված վերջում ասեց հոբը ավելի արդար է իմ առաջ, որտեղ հոբը ասում էր Աստված չի կարա սխալ լինի։ Ես պետքա հասկանամ ինչու՞ն է բանը։ Դե չգիտեր այդ խոսակցությունը, բայց գիտեր մի բան, Աստված բարի է։ Չգիտեր Սատանայի եւ Աստծո խոսակցությունը, բայց ինքը գիտեր Աստված անարդար չի։ Մինչդեռ իր անգերները տենց էին մտածում, որ անարդար է, որ Աստված ուզենա սենց կանի, նենց կանի, եւ չէին պատկերացնում, որ Աստված բարիական է եկա։ Աստված բարիքների Աստված է, բարի Աստված է։ Բայց հոբը մտածում էր, հավատում էր։ Դրա համար հոբի դիրքը, որ ուզում էր վիճեր, որ ուզում էր խոսեր Աստծո հետ, ավելի Աստծո սրտին մոտ էր, որտեղ հոբը մերժում էր այսպեսի divine Աստված ունենալ։ Իսկ ընկերները ընդունում էին սա, որ Աստված կարա չարիքել անի, այո, կարա վարդանել անի։ Եվ էսա, Եսայի մարգարեի մեջ, բողոքում է Եսայի ժողովուրդը մարգարեության մեջ, ասում է, մենք ծոմ պահեցինք, մենք քո այս խոսքերը պատարեցինք, մենք էս արինքեն արինք, ուրա, ինչի չես օրհնում։ Եսային ասում է, Աստված ասում Եսայի միջոցով, ասում է, ծոմ եք բան Ձերուսաց անելու համար, մարդ սպանելու համար, գողություն անելու համար, դրա համար, այսինքն իմ պատվիրանները պահում եք ոչ թե որտեղ Աստված այդ պատվիրանները տվել, եւ Աստված, ես չեմ հավատում, որ Աստված այդ պատվիրանները տվել է իմ օգուտի համար, ես այդ պատվիրանները պահում եմ, որ իմ կամքը կատարեմ, ոչ թե Աստծո կամքը։ Սա այսպես մոգական մոտեցում է, կախարդական մոտեցում է, սիրելի քույրերս եւ եղբայրներս, զգուշ լինենք ուրեմն, որպեսզի ես թակարդի մեջ չընկնենք։ Եվ հայրերից մեկը քրիստոնեական կյանքը նկարագրում է այսպես, ասում է, երկու ծայրահեղություն պատկերացրեք, մի քիչ պատկերացրեք, եւ մեզ կյանքը այս երկու ծայրահեղ բաների մեջ է շարժվում քրիստոնեական կյանքը։ Մի կետում Աստվածը եւ իմ անձի կատարյալ ուրացումը եւ Աստծու ընդունելը, Աստծուն սիրելը, այս մյուս ծայրում իմ անձը սիրելը, իմ եսը պաշտելը եւ Աստծուն կատարյալ մերժելը։ Ուրեմն այստեղ կատարյալ Աստծուն մերժում ես քո անձն ես բարձրացնում, քո կամքն ես անում, քո եսն ես բարձրացնում, այստեղ էլ Աստծուն ես սիրում, Աստծուն ես պաշտում եւ քո անձը կատարյալ մի կողմ ես դնում։ Ուրեմն այս երկու ծայրահեղությունների մեջ է քրիստոնեական մեր կյանքը շարժվում։ Հիմա չգիտենք, ինչքան ես կողմ գնանք դեպի այս Աստված պաշտություն եւ անձի ուրացումը, այնքան կլուսավորվի մեր ներսը։ Սա Աստծո ճանապարհն է, Քրիստոսի առաջարկած ճանապարհն է, բայց մենք շատ հաճախ դեպրեսիան ենք, գիտեք, մեր քայլերում, որ իմ անձը լինի, իմ ուզածը լինի, իմ կամքը լինի, եւ ի վերջո ամենավերջում դուրս է գալի, որ Աստծուն կատարելապես մերժում է, որտեղ իմ ուզածը չի անում։ Այո, ուրեմն պետքա ճշմարիտ հիմքերի վրա դնենք մեր հավատը եւ հասկանանք, եթե Աստված ինչոր բան տալիս է, սիրում է դրա համար է տալիս, եթե չի տալիս, սիրում է դրա համար չի տալիս, եթե մեզ օրհնում է, սիրում է դրա համար է օրհնում, եթե պատժում է, սիրում է դրա համար է պատժում, ոչ թե չար է դրա համար է պատժում։ Այս բաները մենք պետք է ընդունենք եւ որպես ծնող իրան պաշտենք ու սիրենք, եւ մեր աղոթքները կփոխվի, մեր աղոթքները հաճույք կլինի Աստծո հետ ժամանակ անցկացնելը մեզ համար։ Աստծո կամքը, ասում է Պողոս առաքյալը, կատարյալ է, բարի է, հաճելի եւ հաճելի է։ Կատարյալն ու բարին, սա Աստծուց է, Աստված կատարյալն է եւ գիտի ամեն ինչ, երկրագնդի ստեղծումից մինչեւ իր երկրորդ գալուստը, երկրագնդի վերջը եւ հավիտենականությունը, Աստված գիտի։ Եվ ինչ որ ստեղծել է, իմաստությունով, ամեն ինչով ստեղծել է, բարիք է ստեղծել, Աստված գիտի։ Դրա համար ինքը ինչ որ անում է, այս կատարելության մեջ է։ Բարի է, որտեվ ինչ որ անում է Աստված, ուզում է, որ մենք փրկվենք, մարդկությունը փրկվի։ Ինքը նույնիսկ իր որդուն, սիրելի որդուն, միածին որդուն զոհեց, որպեսզի մարդը փրկվի, մարդկությունը փնտրի։ Հիմա երրորդ բանը, հաճելին։ Արդյոք Աստծո կամքը հաճելի է, թե չէ, սա ինձից է կախված։ Շատ հաճախ Աստծո կամքը շատ տհաճ է լինում մեզ համար, որտեվ մենք մեր կամքի հետ չի համընկնում, հակասության մեջ է լինում։ Այս երրորդ բանի վրա պետք է աշխատենք, որ Աստծո կամքը հաճելի լինի մեզ համար։ Ու հաճելի կլինի։ Եվ Սատանան փոխարինում է,
Սիրո փոխարեն մարդը Աստծո նմանությունով պատկերով է, չէ՞ ստեղծված, մարդու մեջ սեր կա, բնական սեր կա, բարություն կա, բան կա։ Բայց քանի որ մեղավոր մարդ ենք, Սատանան ուրիշ բաներ է անում։ Ասենք շների բան է սարքում, հյուրանոց, մարդը իր այդ բարությունը, սերը, որ չի կարողանում տարածի մարդկության վրա, շների բաների վրա է տարածում։ Լավ է շներին սիրելը, բան չունեմ ասելու, բայց ես հասկանում եք, այնտեղ սոված մարդիկ մեռնում են, միլիոններով բաներով, աֆրիկաներով, մաղքատերկներով, բան, չէ, հարուստ երկրներում շուն են պահում, ես իմ ստեղ էլ գալիս են, մեծ գումարներ են տալի, գալիս են մեր նման աղքատերկներում, հանգարճանը չկրակեք, բան արեք, պահեք, թող չկրակեք, գնալ են երեխեքին ուտի, բա ոնց, այսեն Սատանան սենց բանը, զամինից է, լելի, բանը, սիրո փոխարեն սենց հումանիզմ է տալիս, ես իմ հաճույք բանի փոխարեն, երջանկության փոխարեն, ինչ-որ հաճույքներ է տալիս, այդ ուտելը կլնի, հարբելը կլնի, չգիտեմ ինչը կլնի, այսինքն փոխարինում է, փոխարինում է, Եվ այսպես մարդը, որ երջանկության է ձգտում, ինքս էլ ինչ-որ ժամանակավոր հաճույքներ է տալիս, և մեզ պատրանք է ստեղծում մեր մոտ, որ մենք սիրում ենք, պատրանք է ստեղծում, որ մենք երջանիկ ենք, պատրանք է ստեղծում բաները, և մենք այսպես երկրորդ ճանապարհով ենք գնում։ Էսի կեր, ամեն ինչ լավ կլինի, Աստված կլինես, այս նույն ճանապարհն է, երկրորդ ճանապարհը։ Մեր բարեկամներից մեկը եկել էր Ամերիկայից, հիմա այդ կինը մահացած է, իմ պապայիս հորքուրի աղջիկներ, այսպես ասած իմ համայրա հորքուրը, Ամերիկա էր ապրել, բան մի օր եկել էր այսպես Ամերիկայից եկել էր, նստած էինք զրուցում էինք բանը սխոմանիքում, բավականին էլ տենց մտերիմ էինք իրար հետ, և ինքը որպես մի հատ ընտիր մի դեպք պատմում է, որ մի հատ փողոցային շուն ընկավ իր դռան դեմը ավտոյի տակ, անտեր շուն էր, 10,000 թե 15,000 դոլար է տվել, որ այդ շանը տանեն, ապերացիա անեն, ինքնա ստեյից գնացած մարդ էր, բայց արդեն ամերիկացի էր դարել, ու սենց պատմում է, որ մենք էլ հիանանք, այս հերս հորողբերս նայում են իրար, դե քյասի բենք էլ, նայում են իրար, բան ասպայ է մարդ մեզ բերեի մտներում էլի, մի 1,000 դոլար չուղարկես տաստարվա մեջ, հատ անտեր շանը 15,000 դոլար, բայց այդ մարդը մեզ երջանիկ պատմեր, տեսեք ինչքան բարի է մեզ, ու ինքը մտածում է, ինքը լավ բարի է, էլի, այսինց խապում է Սատանը, մեզ էլ է խապում, ես ես դեպքերը խեն պատմում, ժողովուրդ, մենք էլ ենք դες, մենք մեր մասին ինչ-որ կարծիքներ ունենք, բայց որ Աստված ցույց է տալի ով ենք մենք, ասում ենք չէ, ու մտնում ենք մեր ես բանի մեջ, որտեղ Սատանան է ղեկավարը։ Ուրեմն կարդում ենք մի հատված էլ և ավարտում ենք այսօրվա խոսքը։ Հովանես 2:15-17 Մի սիրեք աշխարհը, ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ է։ Եթե մեկը սիրում է աշխարհը, հոր սերը նրա մեջ չէ։ Քանի անգամ ենք կարդացել այս խոսքերը։ Բախենք սիրում աշխարհը։ Չենք հավատում, որ Աստված ասում է, այսի բարի համար ամեզի ասում։ Մի սիրեք աշխարհը, ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ չէ։ Եթե մեկը սիրում է աշխարհը, հոր սերը նրա մեջ չէ։ Որովհետև այն ամենը, ինչ աշխարհում է, մարմնականի ցանկությունը, աչքերի ցանկությունը, կյանքի հպարտությունը, ոչ թե հորից է, այլ աշխարհից։ Ինչ ենք մենք հպարտանում։ Սա մեծ մեղք է, ինչ ենք մենք մեր անձերը բանանում, որտեղ մենք հպարտ ենք։ Եվ Սատանան ես օգտվում է այս հպարտությունից, այս անբարտավանությունից մեր, և մեզ գցում է մեղքի մեջ, ինչ են չար ուժերը, դիվային ուժերը կարողանում քրիստոնյաներին շեղել, որտեղ մեր մեջ չար ուժեր կան, համագործակցում են իրար հետ, նախանձը, ատելությունը, բանը, դևերի հետ տենց օգտագործում են օրնական ցանկությունները և այլը, այո, և այս չար ուժերը համագործակցում են, և հպարտությունը, որ Սատանայի հիմնական հատկությունն է, մենք սատանայական բաներ ենք ունենում մեր մեջ։ Այո, մեղա Աստծո, աշխարհն էլ կանցնի նրա ցանկությունն էլ, բայց նա, ով կատարում է Աստծո կամքը, հավիտյան կմնա։ Եթե հավատում ենք Աստծուն, եթե հավատում ենք, որ մեր միակ հույսը Աստված է, և Աստծո կամքը լավագույնն է, եկեք այսպես ապրենք, գոնե մենք, քրիստոնյաներս, այս աշխարհի վրա թագավորություն մենք չունենք, Աստծո թագավորությունն է մեր թագավորությունը, այս աշխարհը մեզ Աստված տվել է, որ դարձի գանք, ապրենք, ինչքան նարա շատ մարդու վկայենք, այդ ճանապարհը ցույց տանք,
որպես պանդուխտներ ապրենք եւ գնանք երկինք։ Եվ մենք այս աշխարհին ցանկանալով, այս աշխարհի վրա թակավորություններ ցանկանալով զրկվեցինք ոչ միայն երկինքի արքայությունից, այլ զրկվեցինք մեր երկրից, մեր հողերից եւ այլն։ Ոնց որ Իսրայելը։ Պետք է դարձի գանք։ Աստված եթե պետք լինի, ամբողջ աշխարհը կտա հայ ժողովրդին, բայց մեզ ինչին ա բեր։ Աստված մեզ երկինքն ա տվել, բայց որ մենք դարձի գանք, Աստված այն էլ կտա, ինչ որ մեզ պետք է այս երկրի վրա։ Աստված գիտի մեզ ինչ ա պետք։ Ասում ա խնդրեք սկզբում երկնքի արքայությունը, չէ՞, այդ ամեն ինչը գիտի Աստված, որ մեզ պետք ա կտա։ Բայց մենք այդ ենք խնդրում երկնքի արքայությունը, դե ես իմ յակա յա չկա, ինչ իմանաս։ Նախտ հիմա առնի մեր ուզածը։ Մեմ Աստված սկզբից առաջարկում ա խնդրել երկնքի արքայությունը եւ նրա արդարությունը, մնացած ամեն ինչը մեզ կտրվի։ Հենց սկսենք Աստծուն մոտենալ որպես միակ ճշմարիտ Աստված, որպես հայր, որպես բարի, միակ բարին, որպես մեզ բարիքներ պարգևող Աստված կսկսի մեր մազերը հաշվել։ Ասում ա, չէ՞, ձեր բոլոր մազերը հաշված են, մի մտածեք, վաղը ինչ պիտի ուտեք, ինչ պիտի հագնեք, բան։ Հենց մոտենանք Աստծուն ճշմարիտ ձևով, Աստված կսկսի մեր մազերը հաշվել, մեր կարիքները, մեր ամեն ինչ, ինքը շատ լավ գիտի։ Ուղղակի ինքը ճիշտ ժամանակին ա տալիս, մենք անհամբեր ենք, մենք ուզում ենք մոգություններով, կախարդություններով, շուստրություններով, այս աշխարհի համակարգերով արագ ստանանք, որը մեզ վնաս է։ Ադամն ու Եվան էլ արագ ստացան, բայց փորձեցին հավիտենական օրհնությունները, որ Աստված պիտի դարձնի։ Մենք էլ Ադամի Եվայի երեխեքն ենք, էլի։ Բայց այսօր Աստված ուզում է, որ մենք իր երեխեք դառնանք, Քրիստոսի ուրեմն եղբայրները, քույրերը դառնանք, իր ամոր զավակները դառնանք, խոնար լինենք, հեզ լինենք, մեր բեռները բերենք Քրիստոսին տանք, իր բեռը վերցնենք, որը քաղցրա, թեթևա եւ հաճելիա, թող տիրոջ անունը փառավորվի, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, հայրը որդին եւ սուրբ ոգին, ամեն։